Ողջույն, սիրելի գործընկերուհիներ, ես այսօր որոշել եմ կիսվել ձեզ հետ մեր online խանութի օծանելիքներով, որոնք ես ձեռք եմ բերել, օգտագործել եմ և իրենցից գոհ եմ, այսպես ասած, իմ ճաշակով են եղել իրենք և ցանկանում եմ իրենց մասին որոշակի ինֆորմացիա ձեզ հաղորդել, որպեսզի դուք որոշեք, թե որն է ձեր ճաշակով և կարողանաք հեշտությամբ կողմնորոշվել իրենց հարցում։ Եվ այսպես գնացինք, ուրեմն, առաջին օծանելիքը, առաջին պարֆումերային ջուրը, այսպես ասած, փուխ թուժուխ, որը ֆրանսերենից թարգմանաբար նշանակում է ընդմիշտ, շատ հետաքրքիր անուն ունի այն, իր արտիկուլն է, ուրեմն 31-51, ասեմ, որ հատուկ Ֆաբերլիկի համար այն ստեղծվել է Ֆաբերլիկի նախագահ Ալեքսեյ Նիչայևի և նրա կնոջ Ելենայի հարսանիքի ժամանակ և որպես նվեր մատուցվել հյուրերին ի հիշատակ այդ ուրախ ու պայծառ իրադարձության։ Բույրը ունի կանաչ գույն, այսպես ասեմ, կանաչավուն է, մի փոքր իր մեջ մնացել է, չգիտեմ ինչքանով է ֆիքսում իր գույնը, բայց ինքը ամբողջությամբ կանաչավուն է և ծաղիկները, երբ որ ֆլակոնը լցված է լինում, ամբողջությամբ ծաղիկները կանաչ են երևում, մի խոսքով այն ծաղկա ցիտրուսային բուրմունք է, աղջիկներ ջան, փուխ թուժուղը ստեղծվել է, ասացի, հատուկ Ֆաբերլիկի համար ֆրանսիացի պարֆումեր Նեժլա Բարբիի կողմից, իդեպ ասեմ, որ հարսանիքից հետո բոլոր հյուրերը հետաքրքրվել են, իրենց դուր է եկել և ցանկացել են ևս մեկ ֆլակոն ձեռք բերել այս պարֆումերային ջրից և դա է եղել պատճառը, այսպես ասած, առիթ է հանդիսացել, որ հետագայում նաև այս պարֆումերային ջուրը տեղ գտնի նաև մեր պրոդուկցիայում։ Սա էլ փուխտուժուխի պատմությունը։ Հաջորդ, ուրեմն, մեր հիանալի պարֆումերային ջուր LSR-ն է, 30-69 արտիկուլով, տեսեք ինչ հիանալի դիզայն ունի, շատ ձգող, բյուրեղյա, այսպես ասած, ուրեմն այն ունի կախարդական բույր, ստեղծվել է բացառապես մեր ընկերության համար աշխարհահռչակ ֆրանսիացի պարֆումեր Թոմ Ֆոնտենի կողմից։ Բույրի ուղղությունն է բյուրեղյա, շողացող, կանաչ ծաղկային բուրմունք, հիմնական նոտաներն են մարգարտյա քաջվարդ, գենտիան, քարատերև երեքնուկ, վերին նոտաներն են փրփրուն բերգամոտ, թուրինչ, սրտի նոտաներն են մարգարտյա քաջվարդ, վարդի թերթիկներ, գենտիան, քարատերև երեքնուկ, ջրաշուշան և շլեյֆը, այսինքն վերջնական նոտաները, սպիտակ մուշկ, ճանդան և սպիտակ մայրի։ Իդեպ ասեմ, աղջիկներ ջան, ես այն ձեռք եմ բերել նաև իր շլացնող, շքեղ Սվարովսկի կախազարդի հետ միասին, շատ հաճույքով կրում եմ, շատ նուրբ է և գեղեցիկ, այսպես սա իմ LSR-ի կախազարդն է, իր հետ ես ձեռք եմ բերել այն, այսպիսի տուփով է գալիս, ահա, սա էլ մեր LSR-ը։ Հաջորդ պարֆումերային ջուրը, մուրմուր, այսպես է կոչվում, իր հետ ունի այսպիսի փափուկ մորթի, հա, ուրեմն իր արտիկուլը ասեմ 30-86, այն դարձյալ ստեղծվել է հատուկ Ֆաբերլիկի համար աշխարհահռչակ պարֆումեր Բերտրան Դյուշոֆուրից, բույրի ուղությունն է, ուրեմն նուրբ սերուցքային, համադամայի բույր ունի կոկոսի նոտաներով, քաղցր, ինչպես ինքը կյանքը, և քնքուշ, ինչպես փիսիկները։ Հիմնական նոտաներն են կոկոս,
սերուցքային իրիսներ, սպիտակ շոկոլադ։ Ասեմ աղջիկներ ջան, որ բավականին կայուն բույր ունի եւ բավականին երկար բուրում են։ Այսպես։ Ուրեմն, հաջորդ մեր պարֆումերային ջուրը։ Ձեռք եմ բերել 30 մլ։ Ոյ, չէ, սա 15 մլ-ն է, աղջիկներ ջան, desirable, այսպես է կոչվում այս բույրը, եւ անգլերենից թարգմանաբար նշանակում է ցանկալի, իսկապես ինքը իր անունի նման ցանկալի պարֆումերային ջուր է, աղջիկներ ջան, արտիկուլը 3084, ֆրանսիացի պարֆումերի կողմից ստեղծված, իր անունը Delphine Lebo, Delphine Lebo-ի կողմից է ստեղծված այս բույրը եւ ունի իսկապես շատ գրավիչ հոտ, հուզիչ բույրել եւ վարդի, մանուշակի եւ խոլորձի ծաղկային երանգների զգացմունքայնությամբ, սուրճի սադրիչ նոտաները եւ թանկարժեք ճանդանի քաղցր ջերմությունը գայթակղում եւ ամբողջովին իշխում են սրտերին, վերին նոտաներն են desirable-ի կոճապղպեղ, մանդարին եւ տանց, սրտի նոտաներն են վարդ, հասմիկ, հելիոտրոպ, իդեպ սա չի գիտեմ ինչա, ինչպիսի բույսա, մանուշակ եւ խոլորձ եւ շլեյֆը, այսինքն վերջնական նոտաները հետեւյալն են՝ ճանդան, վանիլ, պրալինե, կապուչինո եւ մուշկ։ Շատ հաճելի պարֆումերային ջուր, ցանկալի իր անունի նման։ Հաջորդը այս պարֆումերային ջրի դիզայնն էլ ինձ շատ դուր գալիս, այն կոչվում է Marseille, այսինքն Marcel, 3078 արտիկուլով, այն ստեղծվել է դարձյալ Delphine Lebo-ի կողմից, բույրի ուղղությունը Floriental Punch, հասած ծիրանի վառնոտաներով, բույրի զգացողությունը սկսվում է կարմիր նարնջի եւ վարդագույն պղպեղի համարձակ եռանդուն ակորդով, այնուհետև իրեն զգացնել են տալիս ծորենին եւ հասած ծիրանը, իսկ վերջում դուք կլսեք քաղցր թունդ ճանդանի հնչյունները շրջանակված կաշվի երանգներով։ Այս իր փականը կարծես կաշի լինի։ Ահա այսպիսի վառ բնութագրում Marseille-ի պարֆումերային ջրի մասին, 50 միլիայն։ Հաջորդ մեր անուշությունը Beauty Cafe պարֆումերային ջուր 3163 արտիկուլով, նրբագեղ կանանց համար նուրբ բուրմունք։ Այն ուշադրություն է հրավիրում ձեր վրա եւ ստիպում երկար հայաց գցել ձեր հետքերով։ Փափուկ ծաղկային փոշու բույր, որը ձեզ ուղորդում է դեպի սրճարանի մթնոլորտ, որտեղ լորենու, նարնջի, լայմի ծաղկած թարմ նոտաներն են, որոնց փոխարինում են մեխակի, քաջվարդի, իլանգ-իլանգի եւ ֆրեզիայի ծաղկային բույրերը։ Այսպիսի գեղեցիկ դիզայնով կարծես ծաղի կլինի իր ֆլակոնը Beauty Cafe-ի մասին։ Հաջորդը, հաջորդ մեր պարֆումերային ջուրը, ուրեմն պարֆումերային ջուր by Valentin Yudashkin, հատուկ Faberlic-ի համար, համաշխարհային պարֆումերի, համաշխարհային պարֆումերիայի վարպետ, այսպես ասած Մորիս Ռուսելի կողմից, սա Gold-ն է, աղջիկներ ջան, մենք ունենք նաև վարդագույնը, սա Gold-ն է, 3003 արտիկուլով, ծաղկային, փայտային, այսպես ասած փոշու բուրմոնք, ռուսերենով պուդրվի արամատ։ Յուդաշկինի ուրեմն վերին նոտաներն են իտալական նարինջը, մանուշակի տերևները, սրտի նոտաներն են մանուշակ, հակինդ, հելիոտրոպ եւ հասմիկ, իսկ շլեյֆը վարդապայտ, ճանդան, վետիվեր եւ մուշկ։ Դեպ ասեմ, սիրելի գործընկերուհիներ, մեր օծանելիքները, պարֆումերային ջրերը իրենց պատրաստման պահից ունեն 5 տարի ժամկետ, այսպես ասած,
Եվ վերջին օծանելիքը պարֆումերային ջուրը, որ ես ձեռք եմ բերել, Fortunata-ի մասին է խոսքը, աղջիկներ ջան, որը իտալերենից թարգմանաբար նշանակում է բախտավոր։ Շատ հաճելի, հիասքանչ բույր, շատ եմ հավանել, խորհուրդ եմ տալիս անպայման։ Իհարկե ճաշակին ընկեր չկա, բայց այս մեկը մի տեսակ յուրահատուկ է ինձ համար, բոլորն էլ իրենց, այսպես ասած, իրենց բույրով յուրահատուկ են, բայց այս մեկը մի տեսակ իմ սիրտը ավելի է գրավել, այսպես ասած, նշանակում է բախտավոր, արդեն ասեցի, 31-67 արտիկուլն ունի, հաջողության բուրմունք է այն անվանվում, և հաջողության բույրը ոգեշնչում է գարդենիայի, վարդի և խոլորձի նուրբ ծաղկային նոտաներով, այն ունի մրգածաղկային բույր, բալի և դառը նուշի վառ նոտաներով արտահայտված, և վստահ կասեմ, որ այն շատ երկար է մնում ձեր հագուստի, ձեր մաշկի վրա, և շատ հաճելի բուրում է։ Եվ կարելի է խորտալ նրանց, ովքեր իրենց այդքան էլ բախտավոր չեն համարում, հա, այդպես կանանց տեսակ կան չէ, ովքեր ունեն նվնվան բնավորություն, և որ մի տեսակ իրենց բախտը չի ժպտում, և այլ և այլը, հատկապես այդ կանանց եմ խորտալից, որ իրենք օծվեն այս պարֆումերային ջրով, բախտավոր կոչմամբ և իրենց համար են ավելի բախտավոր։ Մաղթում եմ բոլորի հաճելի գնումներ, աղջիկներ ջան, օգտվեք մեր օծանելիքներից, ձեռք բերեք, իրենք շատ լավն են, շատ հաճելի կանացի բույրեր ունենք, և մշտապես բուրեք ինչպես ծաղիկը, ինչպես մրգերն են բուրում անուշաբույր, և եղեք հմայիչ։ Շնորհակալություն ուշադրության համար։